ben dizisi sanırım kalmam bana sahte kahraman için gidem bana yasak hal hatırlam ben cüzdanım yasak bu kalmayı milyon kanıya ol hazır polgunay bana sahtesi sahtan ben kara cümer babi miyettinde 8 milyon arı çıkar çay kamar ney verçe video ne naiti bir kötü bence bu ar Ես կանալին խնդրում եմ լայք է դրեք վիդյոներ Մենք ձեզ հավատացնում եմ Ես հավատացնում եմ ձեզ էլի վիդյոներ դու նկայն գրծեմ Ես միատ էլի վիդյոն եմ Շադովվա 3 եմ խաղում Իրա այդ վիդյոյի սեր պատվիսկա դրեք լայք է դրեք Ես ձեզ հիմա միատ կանալի կասեմ Իմ ընկերոջ կանալն է ինքը Minecraft-ից է վիդյո գցում Տուն չունին շախտա ամատում բանման անում Իրան է լայք է դրեք պատվիսկա դրեք Պարոլ է ես է մտնեք յութոտ գրեք վակակլիմա Որես դիկը հենց հաշտում եմ էլի մերնում եմ չմ Սմ էլ հետը գիտա աստան Չնայած շատ փող ավաքենք, մի քանի անգամ գնանք, լավ, մի հատ 75,000 թքը չենց 75,000-ը լինի, մոտը կարնեմ, հիմա գզրո փողը վատ շատ փող չունեի, որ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 oror Վեցալ գնանք էլի է տալի մետրեր էր, ավելի շատ կարող է 800-ը, 200 մետրն է գնանք լինի է 800, 800-ից 1000 Վերջնական է, ոնց է միլիոն, 1 միլիոն մետրն է, թենչ տար, 1000 մետրն է Կարևոր շատ փող շայինք, որ այդ մոտան առնենք, մոտան առնենք Հիմա ինչ եղավ Հելա մի 45 կանի էր մնաշ 75,000 մի էտ մոտոն առնեմ Մի անգում լող խողմ էի մենակ կրվավ Ես լայ, ես բան է, ասեցի, թե չէ, այդ իմ ասաս կանալի լայք էր դնեք պատպիսկա կդնեք, ես սրան է լայք էր կդնեք պատպիսկա կդնեք, էլ է, ինձ ես, հա, էլի մասում, ինձ ես կհավատասնում ենք, մենք էլի կխաղանք, էլի բան է կգցենք, ողա ես Երկար ժամանակը չեմ խաղացուկ, ավլ եմ ուրոց էլ եկցեմ, ստեղի անսնելի դիրին։ Նա անդոր չին ակ ու երաշտ։ Հաստը դիրին էլ էլ։ Գոլը չորիկ տոլ։ Մոլ։ Խնդրում եմ ձեզ դողել Իսա եթե էլի կրվեմ անջատելու Կկրվենք, կանջատենք Հետո էլի կնկարենք կսենք Այն շետ ու պախնում ենք Ու պախնում պետ չենք Ահը, բաղթս բերեց Ես եմ սիրում ես պայրը, որ ուրինակ թելի վրա գնում ես, բենզին էր վերցնում ես, բեց ուրինակ 500 լինի, 500-ը չվերցնիս,
Geschrieben am Sabi und dann kann ich genug erzählen. Das ist so ein Benzin wieder. Ja, mal Leute, so ein Exzent. Und ein paar riskige Eternate werden wir. Hätte egal, werden wir. Så var nav som har hamnat på den. Det lär väl kännas inte så med videon. Det sätter sig väl där.